Բազմիցս նշում եմ եւ կկրկնվեմ, որ զույգերը պետք է ունենան որակյալ ժամանակ։ Որակյալ ժամանակ, որտեղ իրենք պատրաստ են խոսելու իրենց երազանքների մասին, իրենց դժգոհությունների մասին, զույգեր, որոնք կարող են բարձրաձայնել, որ այսինչ բանը ինձ լավ է, իսկ այսինչ բանը ինձ դուր չի գալիս։ Ամեն անձ թող ինքը իր հետ կապ հաստատի։ Ես ինչ եմ ուզում, ինչ է ինձ առհասարակ պետք այս կյանքում, անձը մի կողմ, դիմացինը զուգընկերս մի կողմ, որովհետև երբեմն այնքան են ձուլվում իրենք հարաբերությունների մեջ, այդ մենքի մեջ, որ իր եսը կորցնում է եւ մտածում է՝ ես համբերեմ, դիմանամ, լավ կլինի, կփոխվի, սա կլինի, նա կլինի, ոչ մի բան է տեղի չի ունենում։ Այսինքն զրուցել, խոսել, երազել, բարձրաձայնել ցանկությունների եւ պահանջմունքների մասին, սովորություն դարձնել լսելու սեփական կարիքները եւ ամենակարևորը, ընտանիքը մի դաշտ է, որտեղ հարատև պետք է ներդրում անել։ Հարատև պետք է աշխատել այդ հարաբերությունների վրա, բայց այսօր ոչ մեկ հավես չունի։ Ուզում են այսպես երկնքից հրաշալի ընտանիք ընկնի իրենց գլխին, այդպես չի լինում։